Վեմ ռադիոկայանը հրավիրում է ձեզ հոգևոր զրույցի։ Վեմ ռադիոկայանի եթերում հոգեշնոր Տեր Շահե Վարդապետ Անանյանն է։ Աստվածօգնական հայր սուրբ։ Աստված պարապան։ Շարունակում ենք հայր սրբի հետ մեկնել հին ուխտը։ Այսօրվա մեր զրույցի թեման է Կայեն և Աբել։ Հայր սուրբ, հատվածաբար կընթերցեմ Աստվածաշնչից և մենք կփորձենք տողարտող անդրադառնալ։ Ադամը պարկեց իր կին Եվայի հետ, սահղիացավ, ծնեց Կայենին և ասաց. «Մարդ ծնեցի Աստծո զորությամբ»։ Մարդը չնայած վտարվեց դրախտից Աստծո խոսքը կասկածի ենթարկելու համար և պատժի ու անեծքի տակ ընկավ, սակայն իր համար ամենակարևոր իրադարձության պահին խոստովանեց և փառաբանեց Աստծո զորությունը։ Դրախտից վրընտված մարդը ինչպես է, որ շարունակում է փառաբանել Աստծուն։ Գիտեք, շատ հետաքրքիր է ծննդոց չորրորդ գլխի այս առաջին համարը, որովհետև այստեղ շատ յուրահատուկ բառախաղ կա նախ, որովհետև երբ մենք կարդում ենք մասնավորապես գրաբար բնագիրը, համեմատելով անշուշտ եբրայեցերեն բնագրի հետ, Կայեն բառը գրաբարը շատ հետաքրքիր մեկնել է, ասում է. «Ստացա մարդ Աստուծով», այսինքն տիրոջ օգնությամբ կարողացա մարդ ստեղծել։ Կայեն նշանակում է ինչ-որ բան, որ ստեղծված է եբրայեցերեն, այսինքն նույնիսկ անունը արդեն առաջին ծնված մարդու նշանակում է, որ այդ մարդը նույնպես արարված է։ Սա շատ կարևոր է, որովհետև նախ ով է ասում, Ադամը, երբ իր կնոջը, ինչպես ասում է, ճանաչելուց հետո, այսինքն առաջին անգամ իբրև հակառակ սեռի սերնդագործող կյանք ճանաչելուց հետո, ասում է, որ մարդ ստեղծեցի տիրոջ օգնությամբ։ Սա մեզ բնականաբար, այսպես ասենք, առաջին հայտնությունն է տալիս, որ մինչև այսօր էլ ընտանիքներում քրիստոնեական ընկալման համաձայն ոչ թե ծնողներն են միայն ստեղծում մարդուն, այլ նաև կա աստվածային այն զորությունը, աստվածային հայտնությունը, որով մարդ ստանում է հոգի իր ծնվելու ժամանակ։ Եվ բնականաբար նաև այս իմաստով չորրորդ գլխով սկսում է նաև մարդկային ընտանիքի, առաջին ընտանիքի պատմությունը, որովհետև այլևս Աստված, այսպես ասենք, արարչագործությունը թողնում է մարդկանց, որովհետև մարդիկ ստեղծում են մարդ, այսինքն ինչպես Ադամն է ասում, մարդ ստացա Աստուծով, այսինքն մարդ ստեղծեցի Աստծո օգնությամբ։ Բայց աստվածային մասնակցությունը չկա դրանում։ Անշուշտ կա, և ինչ իմաստով կա, որ ստեղծելու այս տրամաբանությունը, ինչպես որ բնագրում ասում է, չէ, Աստված ստեղծեց Ադամին, հետաքրքիր է, որ նույն բառն է օգտագործված, այսինքն Կայեն քնա արմատն է, որով մի տեսակ տրամաբանական և լեզվական շարունակականություն է ստեղծվում, այսինքն Ադամը նույնիսկ էլ ստեղծվեց Աստծո կողմից, բայց Կայենի ստեղծագործության ժամանակ էլ Աստծո միջամտությունը կար, որովհետև ինչպես արդեն նույն օգտագործված բառը և բայն է ասում, Աստված չի դադարում ստեղծագործել մարդկանց միջոցով, Ադամի և Եվայի միջոցով, մարդու և կյանքի միջոցով, ինչպես նախորդ հաղորդման նշել էինք։ Հերմենևտիկայի մեջ կարծեմ կա մոտեցում, որ Աստված մեկ անգամ մասնակցեց առաջությանը և այդուհետ այլևս չխառնվեց առաջության գործերին։ Եկեք մի քիչ ճիշտ բառերը իրենց տեղում դնենք, որովհետև Աստված խառնվեց կամ չխառնվեց, մենք բոլորովին ուրիշ ուղղությամբ ենք գնում, սա Վոլտերի նշանակած մեծ ժամագործի կամ Դեկարտի ասած մեծ ժամագործի տեսությունն է, որ ժամը պատրաստում է և այնուհետև չի խառնվում, ժամն ինքը ժամանակը ցույց է տալիս։ Այդպես չէ։ Կարող է այդպես լինել։ Այդպես չի կարող լինել, մի պարզ պատճառով, որովհետև երբ մենք կարդում ենք առաջին գլուխը, պատկերավոր կերպով մեզ տեքստը, հայտնությունը Աստվածաշնչի, ասում է, որ Աստված ստեղծեց Ադամին փոշուց։ Մենք տեսնում ենք, որ ըստ էության Ադամը առաջացել է գրեթե ոչնչությունից, այսինքն ոչինչ չներկայացնող հողից փոշուց Աստված ստեղծում է կատարյալ մի էակի։ Հիմա գալով չորրորդ գլխին, նույնպես ըստ էության ոչնչությունից, այսինքն երկու մարդ միանալով իրար ոչնչից ստեղծում են մարդու, այսինքն այս կատարելությունը, մարդու մեջ դրած Աստծո կատարելությունը իր սակին է հասնում հոգու միջոցով, այսինքն Աստված մարդուն տալիս է հոգին, այդ կատարելությունը, որի մասին միջև այսօր էլ վիճում են և որի պատասխանը միջև այսօր գիտությունը չի կարողանում ստանալ։ Եվ այս իմաստով անշուշտ Աստված միջամտում է, շարունակական առաջագործության մեջ է, որովհետև Աստված, գիտեք, իր կամքի միջոցով, հարկադիր և թույլատու կամքի միջոցով
կարողանում է աշխարհում ոչ միայն միջը մտել, այլ շարունակել այդ նախախնամությունը, շարունակական առաջագործությունը, որովհետև ըստ էության այդ առաջագործություն ոչնչից տեղի է ունենում, երբ կին և տղամարդ միասին հարաբերվելով զավակ են աշխարհ բերում, որովհետև ըստ էության դա ոչնչից առաջացող երևույթ, այո, նյութը կա, բայց այդ նյութի հոգևորումը տեղի ունենում ըստ էության ոչնչից, որովհետև Աստված տալիս է այդ հոգին և մարդը դառնում է մարդ, անձ, պերսոնա է դառնում։ Հայր Սուրբ, պատահականություն էր, որ առաջինը Կայենը ծնվեց։ Գուցե դեռ շատ թարմ էր նախահոր և նախամոր մեղքը և մեղքի վարձքը առաջնեկի տեսքով, այդպիսին պիտի լիներ։ Գիտեք, ընդհանրապես, երբ մենք խոսում ենք Կայեն Աբելի մասին, մենք պետք է միշտ հիշենք Հակոբ Եսավ զուգադրությունը, որոնցից մեկին Տերը սիրեց և մյուսին ատեց։ Եվ ինչու է Պողոս Առաքյալը համեմատում Հակոբ Եսավ, երբ խոսում է Աստվածային նախախնամության մասին, եւ Պողոս Առաքյալն ասում է, մենք չգիտենք ծնվողը կամ լույս աշխարհ եկողը ինչ նախասահմանվածություն ունի, եւ դրա համար Պողոս Առաքյալը Ռոմեացիի տղտում ասում է, որ Իսրայելը ավակներ եւ քրիստոնյաները կրտսերն էին, բայց Տերը ավելի սիրեց կրտսերին, ինչպես որ Հակոբ Եսավի պարագային էր։ Այսինքն սա արդեն Աստվածային նախախնամության մի ոլորտն է, որտեղ մենք հարցեր կամ պատասխաններ գտնելու ոչ կարողություն ունենք, ոչ էլ նպատակ պետք է երբևէ ունենանք։ Պարզապես պետք է միշտ հիշենք, որ նախախնամությունը մեզ, ինչպես պատկերավոր Վարդան Արևելցին է ասում, տալիս է երկու սյուների արանքում եղած տարածք։ Հիմա այդ տարածքի մեջ ինչպես կկարողանանք կողմնորոշվել, դա արդեն Աստվածային նախախնամությունը և մեր ազատ կամքի համադրությունը ճիշտ օգտագործելն այս կյանքում։ Ծնողների դաստիարակությունը ցայսօր ուժի մեջ է և ընդունված է, որ դաստիարակությանն է պատկանում առուծի բաժինը երեխայի ինչպիսին դառնալու։ Ադամի և Եվայի պարագայում նրանցից ծնվածները երկու հակադիր վիճակների կրողներ էին, սակայն նույն դաստիարակության արդյունքն էին, ինչպես սա հասկանալ։ Անշուշտ նույն դաստիարակության արդյունքն էին, չնայած տեքստը մեզ շատ չի խոսում դրա մասին, որովհետև տեքստի նպատակը ոչ դաստիարակության անդրադառնալն է, ոչ ընտանեկան մանրամասներ ներկայացնելը, տեքստի հիմնական նպատակն է ցույց տալ, որ մարդկության մեջ, ասես պատկերավոր կերպով, այդ ժամանակվանից սկսած, այսինքն Կայեն Աբելից սկսած, կան երկու հակադիր ուժեր՝ բարի և չար մարդիկ։ Չար ոչ թե իրենց բնությամբ, այլ իրենց վարքով, իրենց դրսևորած արարքներով։ Այսինքն տեքստի հիմնական նպատակը միանգամից, հենց առաջին տողերից արդեն, ինչ ասում, և ծնվեց նաև նրա եղբայր Աբելը, և Աբելը դարձավ հովիվ, Կայենը դարձավ երկրագործ։ Շատ հետաքրքիր է, ես նորից պիտի գամ այս մշակութային համատեքստին, որովհետև տեքստ գրողի համար Աբելը, որ հովիվ էր, հովիվ խաշանց, ինչպես ասում է գրապարը, ուղղակիորեն ասոցացվում է կոչվոր ժողովուրդների հետ, որոնք պատկանում էր նաև Իսրայելը, հրյաները, որոնք իր սկզբանե խաշնարացներ էին, այսինքն հովիվներ էին, իսկ երկրագործները նստակյաց ժողովուրդները, որոնց հետ մշտական կոնֆլիկտի մեջ էր Իսրայելը։ Իսկ Աբելի հովիվ լինելու մեջ հովության խորուրդը եւ նաեւ մարգարեությունը բարի հովվի գալեստյան կա։ Դիպավանական իմաստով շատ հստակ է, որովհետեւ Հովանես Առաքյալն արդեն իր նամակների մեջ շատ հստակ ասում է, Կայեն Աբել համեմատելով իրար հետ, արդեն ակնարկում է, որ Աբելը ուներ Քրիստոսի խորուրդը, բարի հովվի, այսպես ասենք, տիպներ, դիպաբանական լրումներ, մարգարեություններ։ Սա անշուշտ շատ ավելի բարձր մակարդակի վրա մեկնության, բայց երբ նայում ենք ավելի ստորին, այսինքն այն նախնական ստեղծագործական վիճակը, որտեղ ապրում էր գրողը, ստեղծագործողը, անշուշտ իր համար բոլոր նստակյաց ժողովուրդները ներկայացնում էին Կայենին, որովհետև նրանք հեթանոսներ էին, ունեին երկրագործության պաշտամունքը, պտղաբերության աստվածուհին, սեռականության աստվածուհին, գարնան աստված և այլն և այլն, և բնականաբար մի աստվածության և բազմաստվածության ուղղակի կոնֆլիկտն է, որ նաև այստեղ արձանագրվում է, և պատահական չէ, որ երբ առաքյալները խոսում են Կայեն Աբել հակադրության մասին, Աբելը քրիստոնյաներն են, Կայենը նրանց հալածող հեթանոսները։ Այսինքն մենք շատ հստակ տեսնում ենք, որ այս երկու կերպարները արդեն մի քանի շատ բարդ ոլորտներ են շոշափում, և եթե նայենք մարդաբանության, սոցիոլոգիայի, աստվածաբանության, հայրաբանության, մարգարեության բազմաթիվ ոլորտներ, բայց հստակ է, որ բոլոր դեպքերում գրեթե բարի և չար բևեռների դիտարկումն է հասարակության մեջ։ Որոշ ժամանակ անց Կայենը երկրի բարիքներից ընծա բերեց Աստծուն, իսկ Աբելը իր ոչխարների առաջնեկներից։
Ընծայի անհրաժեշտության եւ նաեւ տասանորդի մասին դեռևս Աստծոց հրահանգ չկար, համենայնիվս Սուրբ գրքում մենք դա չենք տեսնում։ Այո։ Եվ դեռ օրենքը չէր տրվել։ Ինչից մղված էր այս նախաձեռնությունը ընծա վերելու Աստծուն։ Ընդհանրապես, ինչպես արդեն նշեցի, տեքստն ինքը խոսում է մի տոնով, մի ոճով, որ արդեն կարդացողը ինքը գիտի որոշման հնարամասնություններ։ Եվ բնականաբար արդեն երբ առաջին անգամ մենք տեսնում ենք, օրինակ երրորդ գլխում, առաջին զոհ մատուցողնով էր, որ կաշվես գեսներ պատրաստեց Տեր Աստված, Աստված ինքը։ Այսինքն հայտնությունը մեզ արդեն տալիս է, որ Աստված ինքը հաստատում է անհրաժեշտությունը միջնորդի միջոցով իր հետ հաղորդակցվելու, որտեղ մարդն արդեն մեղավոր վիճակում էր։ Ուղակի Աստված ճանաչողությունը, Աստծո հետ ուղակի հարաբերության մեջ մտնելը մարդու մահվան էր տանել։ Իսկ զոհագործության միջոցով, երբ զոհագործության անուշ բուրմունքը բարձանում էր երկինք, ինչպես խորհրդավոր ներկայացնում է Աստվածաշունչը, Աստված հոտոտում էր, եւ այդ բուրմունքից Աստված հասկանում էր, որ մարդ իրեն բանն է ասելու։ Այսինքն մինչեւ այսօր մեր խորհրդավոր, միստիկ եւ խորհրդապաշտական աղոթական վիճակը մենք ինչի հետ ենք համատում, խունքի բուրմունքի հետ, չէ՞, ընկալ քաղցրությամբ Տեր Աստվածը զոր դառնացողի զաղաչանս, այսինքն այն ինչ որի մեջ դառնացած է, թող քեզ բարձրանա իբրև անուշաբույր խումբ։ Եվ բնականաբար այս դիտարկումը, որ զոհ պիտի մատուցվեր, այսինքն սա ոչ թե նշանակում է, որ ինչ-որ անհրաժեշտությունից դրթված, այլ Կայենը եւ Աբելը մոտեցան Աստծու հետ հաղորդակցվելու, սա է նշանակում։ Աստված բարի աչքով նայեց Աբելին եւ նրա անձաներին, իսկ Կայենի եւ նրա անձաների վրա ուշադրություն չդարձրեց։ Հստակ որևէ հիմնավորում Աստվածաշնչում չկա, թե ինչու, բայց այն, որ փաստից տրտմած Կայենին Աստված ասաց. «Ինչու տրտմեցիր, չէ՞ որ եթե արդար ես զոհաբերում, բայց արդար չես բաժանում, մեղանչած ես լինում»։ Այստեղից կարելի է որոշակի ընդհանրություններ անել, թե ինչպիսին էր Կայենի մատուցած զոհը ընծան հայրաբանության մեջ, մասնավորապես ինչպես է մեկնվում Աստվածաշնչյան այս կարևոր դրվագը։ Հայրաբանության մեջ սովորաբար շատ քիչ հայրեր կան, ովքեր փորձել են ուղղակիորեն մտնել տեքստի տրամաբանության մեջ, հետևյալ պատճառով, որովհետև հայրաբանական պատգամը արդեն շատ բարոյական է եղել, ինչպես արդեն նշեցի, բարի եւ չար հակադրության մեջ արդեն շատ ու շատ բարոյական պատգամներ հասկանալի է եղել ժողովրդին։ Բայց կան նաեւ հայրեր, եկեղեցու եւ ուսուցիչներ, որոնցից մասնավորապես սեմական մտածողության հայրերը, Եփրեմասուրի և ասորական եկեղեցու այլ ներկայացուցիչներ, և նաև Որոգինեսը, ուսուցիչ եկեղեցու, շատ հստակ ասում են, որ խոսքն այստեղ Աստծո հետ հաղորդակցության մտնելու ժամանակ Կայենի ներքին վիճակն է։ Հիմա ուշադրի, եթե կարդանք տեքստը, մանավանդ գրաբար տեքստը, որ շատ ավելի ճշգրիտ թարգմանությունն է, բնագրի, ասում է Աստված նայեց նախ, Աստծո նայելու այս պրոցեսը, ասում է չնայեց Կայենի ընտաներին, այլ նայեց Աբելի մատուցած զոհերին։ Սա շատ կարևոր է, նայելու գործընթացը, այսինքն Աստված նայում է, եւ ինչ է տեսնում Աստված։ Տեքստը շարունակում է դրամաբանությունը. Եւ Կայենին ու նրա զոհերին չնայեց, եւ Կայենը սաստիկ տրտմեց, այսինքն Կայենի մեջ արդեն ներքին հոգեվիճակը բարկությունն է, նախանձը, որովհետեւ ինչ է տեղի ունենում, Աստված նախախնամաբար, ինչպես մենք այսօր չէ շատ դեպքերում հաղկատ մարդիկ կամ այդպիսի նյութականի մտավոր հնարավորություն չունեցող մարդիկ, երբեմն ակամայից իրենց մեջ նախանձ առաջանալով, ինչ են անում, սկսում են նրանց, ովքեր այդ ունեն, հանիրավի մեղադրել, հանիրավի քննադատել և երբեմն հոգևոր մահվան միջև հասցնել։ Ուրեմն տեղի ունենում այս պարզ և պարզագույն պրոցեսը. Կայենը նախանձում է, բարկություն է ներքին առաջանում, և տեքստը շարունակում է. «Եվ խոնարեցան անկան երեսք նորա»։ Ինչ չկա արևելահայերեն թարգմանության մեջ, դժվար։ Իսկ ինչու չկա։ Որովհետև կարծեմ արևելահայերեն թարգմանությունը մի փոքր այլ տրամաբանությամբ եւ եթե թող ներվի ինձ ասել, սխալ է թարգմանված։ Եվ ինչ է նշանակում սա։ Եբրայերեն արտահայտություն նշանակում է դառնությունից, նախանձից սևանալ։ Այն աստիճան, որ դեմքի վրա արտահայտվում է։ Պատկերացնու եք, մենք մեր այսօրվա տրամաբանության մեջ ժողովուրդն ասում է նախանձից սևացավ, չէ՞։ Սա ուղղակի դեմքի արտահայտությունն է մարդու, և գրապար տեքստն ասում է, և խոնարեցան անկան երեսք նորա։ Այսինքն եթե շատ պատկերավոր ասեմ այսօր, ծիծաղելի կլինի, բայց մռութները կախեց ուղղակի այդ արտահայտությունն է, և շարունակում է Աստված ասաց Կայենին. «Ինչու տրտմեցիր, և ինչու երեսդ խոնարվեց»? Այսինքն ինչու քո մեջ այդ բարկությունը տեսանելի դարձավ։
Չէ՞ որ ասում եմ, եթե ուղիղ ես մատուցում, բայց ուղիղ չես բաժանում, այսինքն մատուցելու արտաքին տեքստի մեջ ամեն ինչ նորմալ է։ Արտաքնապաշտության մեջ, բայց եթե ներքնապես ուղիղ չես բաժանում, ուրեմն մեղք ես գործում։ Եվ շարունակում է։ Լուր լեր, այսինքն լուր մնա, եւ շատ այսպես ասեն երկիմաստ մի նախադասություն է ասում, արքեզ լիցի դարձնորա, թող քո մեջ մնա այն ինչ որ կա, բարկությունը, դառնությունը, եւ դու տիրես ես նման, եւ դու կհաղթես նրան։ Այսինքն տեքստը շատ հստակ մեզ տրամաբանությունն ասում է։ Մեկ այլ թարգմանության մեջ ասվում է, մեղքը դռանը չոքած է, բայց դու կարող ես իշխել նրա վրա։ Մի քիչ պատկերավոր թարգմանություն է, բայց ըստ էության տրամաբանության ճիշտ է այն։ Այդ մեղքը դռանը չոքած է։ Այո, մեր գրաֆար բնագիրը բավական հետաքրքիր եւ կարծեմ որ ասուրական որոշակի ազդեցություն կա այստեղ, որովհետեւ սեմական մտածողությունը շատ հստակ դարձվածաբանությամբ արտահայտված է եւ կարեւորն այն է, որ տրամաբանությունը հետեւյալն է. Բարկությունը չպետք է արտահայտվի եւ դու պետք է հաղթես նրան, դիտես նրան, բայց ինչ է տեղի ունենում, արդեն տրամաբանությունը հստակ է, կայենը չի կարողանում հաղթել իր բարկությանը։ Եվ նախանձին հետաքրքիր է, որ առաջին անգամ մենք Աստվածաշնչյան այս բնագրի մեջ ենք տեսնում, որ մարդկության հասարակության մեջ սատանայից սկսած մեղքի ծնունդը նախանձն է։ Ո՞ցը ինչու բայթակղեցրեց Ադամին եւ Եվային, որովհետեւ նախանձում էր։ Կայենն ինչու սպանեց Աբելին, որովհետեւ նախանձում էր։ Եսավ եւ Հակոբ ինչու եղավ, որովհետեւ նախանձում էր, եւ այլն եւ այլն։ Մինչեւ սպանությանը հասնելը Հայր Սուրբ, հետեւյալ հարցն եմ ուզում տալ։ Երբ Ադամն ու Եվան մեղանչեցին, Տերը նրանց կարծես թե նույն այն ձեռքը, որ մեկնվեց Կայենին, այսինքն հույս տրվեց, որ դու ի վիճակի ես իշխել այդ մեղքին, նույն այդ բանը չասվեց նախահորը եւ նախամորը։ Այս պարագայում ասվեց, ինչպես է հասկանալ։ Ասվեց, անշուշտ ասվեց, որովհետեւ երբ մենք նայում ենք մեղանչելուց հետո ինչ է ասում Աստված Ադամին, ասում է՝ «Ո՞ւր ես, Ադամ»։ Դա արդեն դա էր նշանակում։ Անշուշտ։ Աստված ստեղծելու ժամանակ եւ դրանից առաջ երբեք Ադամին չի ասում «Ո՞ւր ես», որովհետեւ Ադամը մշտապես Աստծո առաջ է, բայց հիմա Ադամը թաքնված է։ Եվ Աստված փորձում է թաքստոցից հանել Ադամին, արտնասնել նրա մեջ այն, որ միջ այդ դու թաքստոցի մեջ չէի, Աստծո առաջ էիր մշտապես։ Ինչ եղավ հիմա, ինչու ես թաքնվել։ Եվ այս արտահայտությունը ժամանակակից մեկնաբանության ու ապար աստվածաբանության մեջ նույնիսկ հատուկ ենթավերնագրեր են լինում, ուր էս Ադամ արտահայտությունը, որ ուղղակիորեն մարդաբանական կամ հոգևոր մարդաբանության մեջ վկայում է մարդու ներքին խղճի, խիղճի իբրև բարոյական նորմա, դրա մասին է խոսում։ Հրեական ավանդույթը Հայր Սուրբ պատմում է, որ այդ տարի Կայենի բերքը քիչ էր, իսկ Աբելի խաշները շատ էին, եւ անհամաչափություն կար նրանց բերած ընծաների միջեւ։ Ինչպես նայել այս ավանդույթին։ Հրեական ավանդույթը մի քանի, այո, հրեական ավանդույթը մի քանի մեկնություններ է տալիս սովորաբար, դրանք ընդհանրապես հավաքվել եւ հրատարակվել են իբրև հրեական լեգենդներ, այսպիսի մի ժողովածու կա, շատ հայտնի ժողովածու։ Առաջին բանը, որ հրեական ավանդությունն ասում է, ինչու էր Կայենի բերքը քիչ, որովհետեւ հողնանիցված էր։ Եւ հրեական ավանդությունը հետեւյալ կերպ է մեկնում. Կայենը չունեցավ այն բարությունը, այն մեծասրտությունը, որ գնար եղբորից խաշներ խնդրել, այսինքն գառներ խնդրել, անդրանիկներ, որպեսզի երկուսով միասին ոչ թե անիծված հողից բերք մատուցեին Աստծուն, այլ հավասարապես երկուսն էլ մատուցեին այն արդար, այսպես ասեն, գառնուկին, անարատ գառնուկին, որ հետագայում մենք տեսնում ենք հնգամատյանի մեջ դառնում է զուհագործության միակ լեգիտիմ օրինական ձևը։ Հրեական ավանդությունը հետևյալ կերպ է մոտենում հարցին, որ հողը անիծված էր, եւ հետեւաբար հողից քաղված ամեն բան անեցքի տակ է այնքան ժամանակ, քանի դեռ Աստված Մովսեսին չի ասում, որ ես առանձնացրել եմ մի հողատարած, որ ավետյաց երկիրը է, որի պտուղը օրհնված է, որովհետև ես եմ տալիս դա ձեզ։ Այսինքն այն անեցքը, որ ասվեց դրախտից արտաքսվելուց հետո երկիրը անիծվի քո պատճառով, այդ երկիր Աստվածի մեջ նաև գառները, խաշները չէին մտնում, ամբողջ արարչությունը, ոչ։ Հետևյալ տրամաբանությունը կա։ Ինչ է ասում տեքստը, Աբելը իր հոտի անդրանիկներին էր տալիս, այսինքն ինչ է ստացվում անդրանիկը, այն առաջին գառնուկը, այն առաջին պտուղը, որ ենթակա չէ որևէ փոփոխության կամ առաջին մաքրությունից է ծնվում։ Հետագայում մենք տեսնում ենք, որ այդ անդրանիկ բառով, անդրանիկ արարածոց, անդրանիկ մեռելոց եւ այլն, ով է բնորոշվում, Տեր Հիսուս Քրիստոս։ Այսինքն շատ հստակ է այս նյուանսը, այս փոքրիկ
կետը, բայց որ շատ կարևոր է։ Իսկ կայենի պարագային անդրանիկության կամ մակրության հարց չկա, բոլոր սնունդներն էլ, բոլոր պտուղներն էլ հավասարապես անիծված են։ Սա եբրայական մտածողությունն է, անշուշտ, իրենց մոտեցումը հարցին և սրա մեջ սոցիալ մշակութային շատ հզոր շերտ կա, որը կարող է լուսաբանել ինչ-ինչ հարցեր աստվածաբանության և մեկնության մեջ, բայց տեքստն ինքը արդեն աստվածաշնչի կանոնական տեքստը, մեզ հայտնված տեքստը հստակ ասում է, որ բուն պատճառը նախանձն է։ Կայենն ասաց իր եղբայր Աբելին. «Արի գնանք դաշտ»։ Երբ նրանք դաշտ հասան, Կայենը հարցակվեց իր եղբայր Աբելի վրա և սպանեց նրան։ Դաշտ տանելը դավադիր թիկունքից արված սպանության մասին է խոսում։ Այո, այստեղ մենք նորից գալիս ենք նախորդ հարցին։ Կայենն Աբելին տանում է ոչ թե գառների մոտ, այլ տանում է մի տեղ, որը ըստ ինքյան անիծված է։ Բառը եբրայերենում ոչ թե դաշտ է, այլ մարգագետին, որտեղ կան պտուղներ, որտեղ Կայենը ըստ էության երկրագործությամբ է զբաղվել։ Տարավ իր տարածք։ Տարավ մեղքի տարածք, որը անիծված էր։ Եվ հայրերից շատերը նույնիսկ այս արտահայտությունը բաց են թողնում, որովհետև որոշ տեքստերում, հին կտակարանի բնագրերում այս արտահայտությունը չկա։ Եվ բնականաբար ինչու չկա, որովհետև Կայենն ասաց Աբելին, «Արի գնանք դաշտ» արտահայտության փոխարեն կա, Կայենն Աբելին ասաց, «Արի դուրս գանք»։ Եվ այն հետո ասում է, ու սպանեց Աբելին։ Սա ավելի շուտ ըստ երևույթին աստվածաշնչի խմբագիրների մոտեցումն է հարցին, որ «Արի գնանք դաշտ» նշանակում է Կայենն Աբելին տարավ մի տեղ, որտեղ հանգիստ կարող էր սպանել, որտեղ խիղճը նրան չէր տանջի, որտեղ դա ինքնին արդեն մեղքի տարածքն է։ Հետագայում մենք տեսնում ենք, որ այսպես ասենք փորձության, մեղքի, սատանայի բնակավայրի տարածքը այդ նույն, այսպես կոչենք, մարգագետին դաշտն է, որ ստանում է անապատ անունը։ Իսկ ինչու հենց սպանություն, ամենածանր մեղքը, ինչու իր նախանձը, բարկությունը չդատարկեց, չպարպեց Կայենը մեկ այլ արարքով։ Գիտեք, տեքստի տրամաբանությունը բառերի, եկեղեցու հայրերն ինչու են անուններին շատ ուշադրություն դարձնում։ Մեզ հաճախ թվում է, որ եկեղեցու հայրերը այնքան են բարձրացել հոգևոր ոլորտներում, որ մոռանում են տեքստը, բայց ըստ էության եկեղեցու հայրերը նախ և առաջ մեկնում են տեքստի տրամաբանությունից ելնելով։ Աբել ինչ է նշանակում? Ծուխ։ Այսինքն ի սկզբանե Աբելը դատապարտված է ինչի՞ մարելու, չքանալու, վերանալու, որովհետև բարին հասարակության մեջ միշտ դատապարտված է հալածանքի և կարծես թե, որովհետև ծուխը չէ նշանակում Աբելը, կարծես թե դատապարտված է վերանալու, որովհետև այս աշխարհի իշխանը Սատանան է։ Այո, եւ բնականաբար սպանությունը միակ ձևն է, որով վերանում է Աբելը, որով հավատարիմ է մնում, այսպես ասենք, իր անվանը՝ ծուխ։ Եվ ուշադիր եղեք, որ այդ ծուխը Աբելը նույնացվում է զուհագործության ժամանակ երկինք բարձրացող ծուխին։ Այսինքն ըստ էության Աբելը, արդարը, բարին նախասահմանված է միշտ այս աշխարից գնալու դեպի Աստված։ Այսինքն Տերը կարող էր կանխել Աբելի ոչնչացումը մարմնով, սակայն չկանխվեց, որովհետև նախախնամաբար մեկի անունը տվել էին մարդու կողմից ստեղծված Կային, մյուսի անունը տրվել էր Աբել, ծուխ, որ նույնանում է զուհագործության ծուխի հետ, այսինքն մեկը, որ արդար է և բարձրանալու է Աստծո մոտ։ Նույնը մենք տեսնում ենք Ենոքի պարագային։ Եթե անվան դատապարտությունը կա, այդ դեպքում Կայենը ինչպես կարող էր իշխել մեղքի վրա։ Բնականաբար ցանկացած մեկը ազատ է մեղքի վրա իշխելու, և հենց այստեղ տեքստի մեջ, ինչպես Ադամի պարագային, Աստված նախ Ադամի ազատությանն է դիմում, «Ուր ես Ադամ, ուշքի արի, ես քեզ տվել եմ այդ ազատությունը»։ Նույնը Կայենի պարագային է, «Դու կարող ես տիրել, հաղթել նրան, ուշքի արի»։ Բայց բնականաբար տեղի չունենում, և մարդը փոխանակ իր ազատ կամքը օգտագործելու և այդ վիճակից դուրս գալու, ինչ է անում, թույլ է տալիս, որ կամաց-կամաց նախանձը և բարկությունը հաղթել նրան։ Աստված հարցրեց Կայենին. «Ո՞ր է քո եղբայր Աբելը»։ Սա պատասխանեց. «Չգիտեմ, միթե ես իմ եղբոր պահակն եմ»։ Երբ դրախտում Աստված հարցրեց Ադամին, թե ինչու կերավ պտուղը, վերջինս արդարացավ մատնացույց անելով Եվային։ Հիմա արդեն Կայենը ոչ թե արդարանում, այլ բացահայտ սուտ է խոսում։ Ինչպես հնարավոր եղավ այդ աստիճան անամոթանալը, չէ՞ որ Կայենը գիտեր, որ Աստված ամենագետ է, ամենատես է և խոսում է իր հետ։ Ըստ երևույթին Կայենը սուտ չի խոսում։ Սուտ խոսում է ինչ իմաստով, որ մեզ տեքստից առաջին հայացքից թվում է, որ չգիտեմ ուր է, բայց դա չի ասում Կայենը։
Ուշադիր նայենք տեքստին, երբ Ադամի եւ Եվայի պարագային մեղքը գործվում է, ասում է Ադամին. Ինչ արեցիր, ասում է. Կինը, որ դու ինձ տվեցիր, նա տվեց ինձ այդ պտուղը. Այսինքն առաջին մեղավոր տիրոջն է. Կինը, որ դու ինձ տվեցիր. Կայենի պարագային ինչ է ասում? Ուր է Հաբել եղբայր քո? Եվ ինչ է ասում? Չգիտեմ, միտե պահապանից եմ եղբորն իմ, այսինքն դու ես պահապանը ինձ ես հարցնում. Ինչու՞ չպահպանեցիր նրան, հա, ներքին այդ ընթացքում։ Այսինքն երկու դեպքում էլ հստակ է, որ եւ սա հայրաբանական ամենա երևի թե ինձ համար ամենակարևոր շերտ այստեղ հայրաբանական մեկնության այդ հոգեբանական բանն է, որ այս մարդկային հոգու մեծ վարպետները շատ հստակ զգացել են, եւ երկու դեպքում էլ մեղքը գնում է ոչ թե սուտ խոսելուն, ոչ թե խափելուն, այլ երկու դեպքում էլ մեղքը գցվում է Աստծո վրա։ Այսինքն դու կարող ես, դու ես պահապանը, ինձ ես հարցնում։ Շատ հստակ է այս շեշտը, եւ ես միտը ես եմ իմ եղբոր պահապանը, եւ դրանից հետո Աստված տրամաբանորեն ասում է. Ես ինչ արեցիր։ Իսկ մի սպանիրը, որը պիտի գար հետագայում, պատվիրանի տեսքով, Կայենը դեռ չգիտեր այդ պատվիրանը եւ սպանեց։ Սա չի թեթևացնում իր մեղքը։ Գիտեք, սովորաբար Կայենի, Աբելի, Ադամի եւ Եվայի պարագային եկեղեցական հայրերը եւ նաեւ հրեական ավանդությունը մեկնության ասում են, որ նրանք կարիք չունեին պատվիրանների։ Պատվիրանը, եթե ուշադիր նայենք, տրվում է Նոից սկսած, երբ երկրորդ առաջագործությունը, այսպես ասեմ, ջրհեղեղի տեղի ունենում, եւ Աստված սկսում է պատվիրաններ տալ, եւ շատ կարեւոր մի բան էլ կա, 9-րդ գլխից սկսած ծննդոց գրքին, ինչ է տեղի ունենում, Աստված սահման է սկսում դնել մարդկանց կյանքը 120 տարի։ Այսինքն առաջին դեպքը, երբ մենք տեսնում ենք ուղղակիորեն, որ Աստված սկսում է սահմանել պատվիրաններ, օրենքներ դնել, ծննդոց 9-րդ գլխից է։ Եվ բնականաբար սա տեղի ունենում Բաբելոնի աշտարակաշինությունից հետո, երբ մարդ այլևս սկսում է առանց սահման ճանաչելու դեպի անսահմանություն բարձրանալ։ Առաջին դեպքն է, առաջին օրինակը, որ Աստված պատվիրան, օրենք, այսինքն սահմանափակում է տալիս մարդուն ջրհեղեղից հետո։ Եվ սակայն Ադամի եւ Եվայի կյանքը եւս սահմանափակվեց։ Սահմանափակվեց, բայց այո, բայց եթե նայենք մենք տարիների թվարկմանը, որ խորհրդաբանորեն, որ ասում են 1000 տարի ապրես, այսինքն մահ չունենաս, արտահայտության նման է, որովհետև հին մերձավոր արևելյան նոր հայտնագործված նաև սալիկների վրա կավե, օրինակ երբ մեկը թագավորին կամենում էր ասել, որ ապրիր երկար, թագավոր ասում էր ապրիր 11 դար, ապրիր 1100 լուսնային տարի եւ այլն եւ այլն։ Նույնը ականատես են լինում այստեղ նաև, երբ թվարկում է տեղի ունենում եւ Նոյը ապրեց, չգիտեմ, 700 քանի տարի, 500 քանի տարի, 980 քանի տարի եւ այլն եւ այլն, սրանք բոլորը խորհրդանշական կերպով վկայում են, որ նրանք շատ-շատ երկար ապրեցին։ Աստված ասաց. «Այդ ինչ արիր, քո եղբոր արյան կանչը երկրից բողոքում է ինձ»։ Անմեղ թափված արյունը կարող է փաստորեն եւ դատապարտող լինել եւ բարեխոս Աստծո առաջ, ինչպես հետագայում Հովանու հայտնության մեջ ենք տեսնում, որ սպանվածների հոգիները Աստծո խորանի տակ հասնում էին. «Մինչև երբ պիտի չառնես մեր արյան վրեժը»։ Աբելի արյունը ինչ էր աղաղակում առ Աստված, եւ արդյոք այդ հայտնության մեջ սպանված մորթված հոգիների թվում նաեւ առաջին մորթվածն էր։ Անշուշտ Տեր Իսուս Քրիստոսի խոսքը մեջ բերեմ Մատթեոսի ավետարանից, ասում է. Արդար Աբելի թափված արյունից միջև Զաքարիայի արյունը, որ վերջին մարգարեն էր, ձեզանից պիտի պահանջվի։ Սա ուղղակիորեն այդ համատեքստի մեջ ավետարանական, Տերն ինքը մեկնել է արդեն, մենք գարիք չունենք մեկնության, այսինքն այն արյունը, որ թափվեց, Աբելի արյունը, արդարի արյուն էր, թափվեց չար մարդկանց կողմից, եւ այստեղ նորից Տեր Իսուս ինքը մեզ բերում է նորից չարի եւ բարու հակադրության դաշտ, որտեղ ինքը Հիսուս արդեն, երբ մտել է հասարակության մեջ, ինչ է տեղի ունենում, բարի եւ արդար մարդկանց վկայակոչում է, ցույց տալու համար, որ իր գալուստով արդեն հասարակության մեջ առաջանում է, ինչպես ինքն է ասում, չեկա խաղաղություն դնելու, այլ հուր գցելու երկրի վրա, բաժանում գցելու, ինչ իմաստով, որ Հիսուսի գալուստով մարդիկ սկսում են հասկանալ բարին, սկսում են ունենալ վերջնական հայտնությունը, եւ երբ նա ակնարկում է Աբելին, հենց դա է տեղն ունում, արյունը, թափված արյունը երկրի վրա, խորհրդանշական կերպով, ինչ է ասում, շարունակեմ ես ձեր թույլտվությամբ, ասում է, «Եվ դու անիցյալ եղիր երկրի վրա, Կայեն, որն իր բերանը բացեց քո ձեռքից սպանված եղբորդ արյունը ընդունելու համար»։ Այսինքն խորհրդանշական կերպով այդ
անիծված հողը, դաշտը, որտեղ սպանվեց, տեղի ունեցավ սպանությունը ստերևույթին զոհագործվեց կամ քավության արժանացավ ապելի արյունով։ Իսկ արյան գործոնը միտեղ հինուխտում մարգարեություններում, որքան հիշում եմ, կա այսպիսի տող, կյանքը արյունից է։ Այո, հեվտացված գրքում շատ հստակ կա, արյունը չուտեք, որովհետև նրա մեջ է շունչը, նեֆեշը եբրայերեն։ Մենք ասում ենք, չէ, ինչ ծանր նաֆաս մարդ է։ Նաֆաս այդ նեֆեշ բառն է, որ նշանակում է շունչ, կենթանություն։ Շատ հաճախ խառնվում են ռուախ եւ նեֆեշ, հոգի եւ շունչ խառնվում են իրար, բայց հինգ տակարանը շատ հստակ առանձնացնում է։ Նեֆեշ ունեն բոլոր կենթանի արարածները, որոնց մեջ կա արյուն, կենթանի շունչ կա։ Եվ դրա համար միջև այսօր, նույնիսկ հայ եկեղեցում, միջև այսօր էլ որոշ դեպքերում հավատացյալ մարդիկ խեղտամահարված կենթանի չեն ուտում, որտեղ նրա մեջ դեռ պահպանվել է արյունը, շունչը, կենթանությունը։ Եվ այս սպարագային էլ ապելի շունչը, կենթանությունը փոխանցվում է անիծված երկրին, եւ այստեղ մենք կարող ենք նույնիսկ մարգարեություն տեսնել, ինչպես եկեղեցու հայրերի շատերը տեսնում են հիմնականում այդ օրներգությունների մեջ, շարականների մեջ, որ ապելի թափված արյունը նախօրինակներ Քրիստոսի թափված արյան, որով մահվան գործիքը, խաչը թափված արյունով դարձավ փրկության գործիք, եւ ինչպես անիծված հողը ապելի արյան ցողումով դարձավ փրկագործության առիթ մարդկանց համար։ Կայենն ասաց Աստծուն. «Գործած մեղքս մեծ է թողության արժանի լինելու համար. Եթե այսօր ինձ հանես երկրից, ես կթաքնվեմ քեզնից, ահուդողի եւ երերման մեջ կլինեմ երկրի վրա, եւ ով հանդիպի, կսպանի ինձ»։ Կայենը ինչու առաջ ընկնելով կարդաց սեփական դատավճիռը եւ չսպասեց Աստծո վճռին։ Սա նույնպես շատ էական մի կետ է վաղճանաբանական ըստ երևույթին, որտեվ շատ դեպքերում հայրերը հստակորեն ասում են, որ չարն ինքը գիտի իր վաղճանը։ Եվ եթե հայտնության գիրքն ենք նայում, նկատելի է, որ չարն ինքն է առաջինը նախահարցակ լինում, որովհետև հստակ գիտի, որ այսպես թե այնպես պարտվելու է, ոչ թե նախագիտություն է դա իր համար, այլ նա գիտի, որ բարին Հիսուս Քրիստոս կամ Աստված կամ ընդհանրապես բարությունն աշխարի վրա մշտապես հաղթանակի է տանում։ Նա ոչ թե իր բնությամբ, այլ իր վարքով, իր դրսևորումով մշտապես չարը հակադիր է բարում։ Այստեղ ես մի քանի բան կուզեմ առանձնացնել, որ շատ մարդկանց մոտ շփոթության առիթ է տալիս։ Ուրեմն չարը իբրև հասկացություն, մեծատար չարը, Սատանան է, այսինքն անձնավորված հոգևոր էակը, անգյալ հրեշտակը, որ կա, գոյություն ունի իբրև այդպիսին։ Նա անձնավոր էակ է, հոգևոր, ինչպես Գաբրիելը, Միքայելը եւ մյուս հրեշտակները։ Իսկ փոքրատար չարը իբրև ընդհանուր հասկացություն, գոյություն չունի իբրև այդպիսին, նա բարու բացակայությունն է։ Հետևաբար այստեղ այս հստակ տարբերակում ինչու ես բերեցի, ինչ է տեղի ունում, առաջին անգամ Կայենն ինքը իրեն սկսում է անձնականացնել իբրև չար։ Նա ասում է, ով որ ինձ տեսնի, պիտի ինձ սպանի, ես երկրի վրա պիտի տատանվեմ, երերամ, տեղս չպիտի գտնեմ։ Իսկ գուցե չարն էր խոսում իր վերանով։ Չենք կարող ենթադրություն անել, պարզապես տեքստի տրամաբանությունը, աստվածաշնչի բնագիրը մեզ հստակ հուշում է, որ տեղի ունենում չարի ինչ պերսոնիֆիկացիա, առաջին անգամ անձնավորվում է չարը մարդկային հասարակության մեջ, ինչպես հետո Նեբրովտի պարագային, չէ, ասում են ամեծ որսորդ էր Աստծո առաջ եւ ըստ երևույթին նա էր գլխավորում Բաբելոնի աշտարակաշինությունը։ Այսինքն այստեղ ոչ թե պետք է փնտրել, թե ով սպանեց Կայենին, եթե մարդ չկար, բա ով պիտի սպաներ եւ այլն, ընդհանրապես տեքստին դա չի հետաքրքրում։ Տեքստը մեզ հուշում է падգամը, որ առաջին անգամ սպանության հետևանքով տեղերունում չարի անձնավորում։ Հետագայում Մովսեսին տրված օրենքով գործած մեղքը հատուցվում էր համարժեք պատժով, եւ եթե սպանություն էր, սպանությամբ, մահվամբ։ Եվ բնական չէր արդյոք, որ նույն բանը պետք է լիներ մարդ սպանած Կայենի պարագայում, սակայն Աստված ասաց, որ այդպես չէ Կայենին, նա ով կսպանի Կայենին, յոթնապատիկ վրեժի կարժանանա, եւ նույնիսկ Տեր Աստված նշան դրեց Կայենի վրա, որպեսզի ոչ ոք, ով հանդիպի, չսպանի նրան։ Ինչպես է հասկանալ։ Նախ գանք մի քիչ ավելի ներքև, օրինակ 4-րդ գլխի 23-րդ համարը, Ղամեքը կա, չէ՞, Կայենի սերունդից։ Ղամեքը եկավ իր կանանց Ադայի եւ Սելայի մոտ եւ ասաց. «Իմ ձայնը լսեք, Ղամեքի կանայք, իմ խոսքերին ունկնդիր եղեք, որովհետեւ մի այր սպանեցի, վերք պատճառեցի մի այրի, եւ այդ երիտասարդն ինձ հարվածեց»։ Ասում է, «Եվ եթե 7 անգամ վրեժ խնդրվի Կայենից, Ղամեքից 70 անգամ 7 պիտի խնդրվի»։ Այսինքն տեքստն անուղակիորեն հուշում է, որ Ղամեքն արդեն
շարունակում է այդ ավանդությունը։ Այսին չարը, սպանությունը, անձնական նկրտումների համար, անձնական նպատակին հասնելու համար սպանություն գործելը դարձել է սովորական երևույթ։ Եվ եթե Կայենից վրեժը պահանջվում է 7 անգամ, Համեկից 70 անգամ 7։ Այսինքն կամած-կամած այդ չարը սկսում է շատանալ երկրի վրա։ Եվ գամ հիմա հաջորդ կողմին, այո, Մոսեսի օրենքի մեջ տալոնի օրենքը կար, այսինքն աչքի դեմ աչք, ատամի դեմ ատամ։ Այսինքն ոչ թե որ բացասական իմաստով պետք է նայենք, ոչ, եթե քո ձեռքն է վնասվել, դու ուրիշ բան վնասելու իրավունք չունես, ձեռքը պիտի վնասես, եթե ուրիշ բան վնասեցիր, դու մեղք ես կործել։ Այսինքն այս օրենքը շատ հստակ է Կայենի պարագային, Աստված նույնպես պատժում է Կայենին, այդ համարժեքն է ստանում Կայենը, նույնիսկ ավելին, Կայենն ինքը իրեն անձնականացնելով չարի դիմաց, Աստված ասում է շատ լավ, դու քեզ անձնականացրեցիր իբրև չար, այսուհետև քո վրեժը ոչ թե մեկ համաչափ պետք է լինի, այլ 7 անգամ 7, որովհետև քո սերունդը հետագայում դառնալու է չարի շարունակող երկրի վրա եւ անընդհատ արտվելու է բարու կողմից։ Եվ ահա Ղամեկի պարագային մենք տեսնում ենք, որ ինչ տեղի ունեցավ, ծնվեց Ղամեկը, Ղամեկից անմիջապես հետո 25-րդ համարում ծնվեց Սեթը։ Այսինքն բարին եւ չար անընդհատ իրար այդ արագավազքի մեջ են։ Մեկը անհետանում է մյուսն է ծնվում, մյուսը ծնվում է մյուսն է անհետանում։ Այսօր, երբ Կայենի այդ արարքի պատճառով Տերը ասաց արտանիցյալ լինես երկրի վրա, որը բացեց իր բերանը եղբորդ քո ձեռքով թափված արյունն ընդունելու, դու պիտի մշակես հողը, բայց նա պիտի չկարողանա տալ իր արդյունքը, նաև ահուդողի եւ երերման մեջ պիտի լինես երկրի վրա, եւ նաեւ Կայենի այդ ինքնադատապարտումը, որ գործածած մեղքը մեծ է թողության արժանի լինելու համար, այսպիսի անիցված, շնորից ընկած վիճակով Կայենը ինչպես կարող էր մահվանը հակառակ քայլ անել, այսինքն չգնալ դեպի իր մահը, ինչ հնարավորություն էր իր համար մնում։ Ինչպես արդեն նշեցի, Կայենն ինքը իրեն անձնականացրեց իբրև չար, եւ շատ հստակ ասում է 4-րդ գլուխը, չէ, սերունդը Կայենի, Կայենը Աստծո երեսից հեռացավ, այսինքն ընդմիշտ թողեց Աստծուն, այսինքն ընդառաջ գնաց իր մահվան հոգևոր իմաստով, ընդմիշտ թողեց Աստծուն, եւ բնակվեց Եդեմին հանդիման եղող Նաիդ քաղաքում։ Շատ հստակ է, որ հակադրությունը ստեղծվեց արդեն, եթե Եդեմում էին բնակվում սերունդը արդարների, Աբելը, Կայենը այս պարագային ընդրեց հակառակ ափը, այսպես ասենք, չէ՞, երկու հակադիր կողմեր, եւ հետագայում Սուրբ Օգոստինոս այս փոխաբերությունը պիտի օգտագործի երկրավոր եւ երկնավոր քաղաքների հակադրությունը ստեղծելով։ Իսկ համեմատում ենք Հուդայի ինքնասպանության օրինակը Կայենի օրինակի հետ, այո, երկու համատությունները երբ փորձում ենք անել, ինչ նմանություններ ենք գտնում։ Իմ գործիկով չենք կարող համեմատել։ Չենք կարող։ Պարզ պատճառով, որովհետև Հուդայի պարագային տեղի ունեցավ ճիշտ հակառակը։ Հուդա եւ Պետրոս պետք է համեմատել։ Երկուսն էլ նույն մեղքը գործեցին, երկուսն էլ մատնեցին, ուրացան Տիրոջը, բայց մեկը զգաց ներքին ազատությունը, խղճի ձայնը եւ արտասվեց, մյուսը չզգաց։ Այսինքն այստեղ ավելի համեմատության եզրը ոչ թե Կայեն եւ Հուդա մեղքործելու պարագային է, այլ խիղճը թմրեցնելու։ Իսկ արդյոք նման չեն երկուսն էլ այն պահով, որ երբ Հուդան ինքնասպան եղավ, դրանով ընդունեց, որ ծանր էր իր գործած մեղքը եւ դրան չկար հատուցում։ Այս առումով միանշանակ, որովհետեւ եւ Կայենի եւ Հուդայի պարագային երկուսն էլ հեռացան Աստծո երեսից, այսինքն մոռացան, որ Աստված կարող է իրենց ներել։ Եվ Կայենը այս պարագային շատ հստակ է տեքստն ասում է, Աստծո երեսից հեռացավ ու գնաց ճիշտ հակառակ կողմում, մի քաղաք սարկեց ու այնտեղ սկսեց ապրել։ Ամբողջ համաշխարհային գրականության համար շարունակում է ցայսօր արդիական մնալ Կայեն եւ Աբել թեման։ Բայց ես կուզեմ դուք անդրադառնաք նույն անձի մեջ առկա Կայեն Աբել հակամարտությանը։ Գիտեք, այս հարցին շատ հստակ անդրադարձել է Բայրոնը իր նշանավոր Կայեն։ Կայեն եւ իմ կարծիքով եւ շատ ու շատ գրականագետների կարծիքով նա ինքն իրեն է արտացոլել այդ դրամայի մեջ։ Շատ կա, երբ մենք նայում ենք նույն մարդու մեջ Կայենի եւ Աբելի, այսինքն չարի եւ բարու այս հակադրությունը շատ հստակ է, բայց ես չեմ ուզի, որ մենք մարդու մեջ երկու սկիզբ ընդունենք դրանով, ոչ, պարզապես մարդու մեջ կա վարքի դրսևորման տարբեր ձևեր, վարքի դրսևորման տարբեր մեկնություններ, որոնք ըստ էության մարդուն երբեմն տանում են եւ ծայրահեղությունների եւ երբեմն գայթակղությունների։ Մարդու մեջ երկու սկիզբ ընդունելը
շատ վտանգավոր է, որովհետև այդ պարագային երկու սկիզբ չենք նայում, այլ այդ կռիվը, շարունակ չարի եւ բարու կռիվը մարդու մեջ։ Գիտեք, ես շատ հաճախ, երբ ինձ հարց են տալիս ուսանողները կամ ընդհանրապես մարդիկ, ովքեր քիչ չա տեղյակ են սուբգրքին, Կայեն Աբելը կամ Հակոբ Եսավը նույն մետաղադրամի տարբեր երեսներն են։ Պարզապես կախված է նրանից, թե մենք ինչպես ենք պատտասնում մետաղադրամը։ Այսինքն երկուսն էլ ունեն հավասար հնարավորություններ, երկուսն էլ նույն ծնողների զավակն են, նույն օրհնության ժառանգն են, բայց մեկը դրսևորվում է լրիվ տարբեր կերպով, մյուսը հավատարիմ է մնում այդ խոստման։ Այսինքն սրանք նույն մարդիկ են ըստ էության։ Պարզապես մեկը կարողանում է, այսպես ասենք, ճիշտ հասկանալ Աստծո տված падգամի կարևորությունը, մյուսը այս կամ այն պատճառով իր ներքին դրդումից մղված չի կարողանում հասկանալ եւ բնականաբար արդեն շարունակվում է շարքը եւ տեղի ունենում այն, ինչ մենք տեսնում ենք Աստվածաշնչում։ Շնորհակալություն, հայր Սուրբ, այսօրվա մեր զրույցի թեմաներ Կայեն եւ Աբել Վեմ ռադիոկայանի եթերում հյուրընկալել էի հոգեշնոր Տեր Շահե վարդապետ Անանյանին։ Աստված օգնական, հայր Սուրբ։ Հոգևոր զրույցներ հաղորդաշարի հերթական հաղորդումը վարեց Արաքս Պողոսյանը։